ունենք մեր քաղաքական համակարգի անկատարության արդյունքում։ Այդ իսկ պատճառով մեր կողմից որոշում է կայացվել նոր ուժերի հետ կազմել դաշինքներ, հրավիրել նոր ուժերի, քանի որ նոր ուժերը կստեղծեն նոր քաղաքական համակարգ Հայաստանում, որը կփոխի մեր ուղին, մեր երկրի զարգացման ուղին, դեպի զարգացում վերջապես։ Ինչ ունենք մենք այսօր, դա մեր քաղաքական համակարգի անկատարության արդյունքն է եղել, եւ մենք պետք է նոր հնարավորություն տանք երիտասարդ եւ մեծ պոտենցիալով ուժերին, որպեսզի կարողանանք երկրում որակական փոփոխություններ բերել։ Երկրորդ հարցը, այլ որ ուժերի հետ է եղել բանակցություններ եւ ինչու, եթե եղել են իհարկե, ինչու համաձայնության չեք եկել։ Մենք այսօր հայտարարեցինք, որ մենք բաց ենք նոր ուժերի հետ համագործակցության, բոլորի շատերի հետ, արտախորհրդարանական ուժերի հետ եղել է շփումներ, բայց մեր պատկերացրած ձևաչափը ամեն դեպքում քաղաքական համակարգի որոշակի տրանսֆորմացիան է, փոփոխությունն է, նոր առաջարկն է Հայաստանի քաղաքական համակարգին։ Դրանք հայտնի ուժեր են մեր հանրությանը, որոնց հետ բանակցել եք, բայց ի վերջո Գրեթե բոլոր ուժերն էլ համագործակցության առումով մենք տեսել ենք այս համագործակցության ֆորմատը եւ գործընկերները համաձայնվել են այս ֆորմատին, որի համար մենք տեսնում ենք, որ դա հավելյալ մեծ պոտենցիալ է ստեղծում համախմբման եւ փոփոխության։ Եվ անցողիկ շեմի հետ կապված, քանի որ բարձրացել են դաշինքների։ Խնդիր չենք տեսնում, մեր հասարակության, մեր ժողովրդի աջակցությունը եւ փոփոխության հանդեպ հավատը մենք գնահատում ենք բավական բարձր։ Մենք տեսնում ենք, որ մեր հասարակության մեծ մասը փոփոխության կարիք ունի եւ այդ փոփոխությունը մենք պետք է բերենք։ Մեր հասարակությունը երկու այլընտրանք ունի, կամ մնում է ամեն ինչ նույնը, այս խեղճ վիճակով, մեր խեղճացած վիճակով, պառակտված վիճակով, Փաշինյանի հետ կամ Կարապետյանի հետ գալիս են մեծ փոփոխություններ, նոր փոփոխություններ, նոր հնարավորություններ մեր երկրի համար։ Եվ եւս մեկ հարց, ներողություն գործընկերներ, իշխանությունը ակնհայտ ուղիղ Սամվել Կարապետյանի ուժին, անձամբ նաև Սամվել Կարապետյանին, որովհետև այդ անունն է հնչեցնում, մեղադրում է պատերազմի դիրքերից հանդես գալու մեջ։ Ինչպես եք հակադարձում։ Չունենալով ուրիշ բան առաջարկելու, ոչ մի տնտեսական ոչ մի տնտեսական փոփոխություն, մեծ փոփոխություն բերած չլինելով, մեծ ներդրում մինչև այսօր բերած չլինելով, միակ տեղը, որ միակ հաջողությունը, որ իրենք 8 տարվա ընթացքում արձանագրել են, իրենց կարծիքով 3 պատերազմ հետո ունեն մի հատ առանց երաշխավոր պայմանագիր։ Եվ այդ դրա վրա են ուզում հիմնեն իրենց մնալու ամբողջ հիմնավորումը։ Չնայած որ աղքատությունը համարյա անկում չունենք, աղքատության վերացման հետ կապված ոչ մի բան արված չի երկրում, որևէ այլ ուղղություններով որևէ լուրջ լուծումներ չունենք մենք մեր երկրում։ Այդ իսկ պատճառով նրանք ինչ որ օրակարգեր են իրենց համար ստեղծում, բայց ամեն ինչ նայում են ծառին, նայում են իր պտուղով։ Այս ծառը 3 պատերազմ է բերել մեզ։ Ամեն սեպտեմբեր մենք արթնանում էինք նոր զոհերով, նոր պատերազմով։ Հույսները թող չդնեն, որ մեր ժողովուրդը հիշողություն չունի։ Մեր ժողովուրդը 100 տարի առաջն էլ է լավ հիշում, հիմա էլ է լավ հիշելու։ Պարոն Կարապետյան, դուք երկար ժամանակ հանդես եք եկել անհատական օրակարգով, ընտրություններից առաջ միավորվելը։ Ընտրողների մոտ ո՞նց եք վստահություն ստեղծելու, դա ռազմավարական, գաղափարական համագործակցությունն է, թե նախընտրական հաշվարկներ, որպեսզի նրանք ավելի համոզված լինեն իրենց ձայնը քվեն ուղղելու համար։ Տեսեք, ֆինանսական մասնագիտական բազա ունեցող պարոն Սարգսյանը եւ պարոն Հարությունյանը իրավաբանական։ Այսինքն մենք տեսնում ենք, որ մասնագիտական փոփոխության ֆորմատով պետք է հանդես գանք, քաղաքական գործիչները պետք է չլինեն պրոֆեսիոնալ քաղաքական գործիչներ միայն, պետք է անցած ճանապարհ ունենան, որպեսզի կարողանան հասկանան ոլորտները։ Հենց պրոֆեսիոնալիզմի հիմքի վրա էլ մենք ստեղծել ենք մեր միավորման տեսլականը։ Պարոն Կարապետյան, դուք անընդհատ նշում եք, որ միայն Սամվել Կարապետյանը կարող է հաղթել Նիկոլ Փաշինյանին։ Որտեղից այդ վստահությունը, արդյոք սոցհարցումներ եք արել ու ինչ-որ թվեր ունեք ձեռքի տակ։ Սոցհարցումներից իրար հետ կարող եք, մենք ամեն դեպքում հասարակության անբաժանելի մաս ենք բոլորս եւ կարող ենք մեր հասարակության տարբեր մեր շերտերի հետ շփման արդյունքում գալ այդ եզրահանգմանը։ Երկրորդը սոցհարցումները, երրորդը հազար ու մի ուրիշ փաստեր ու ֆակտորներ, որոնք ազդում են դրա վրա։ Փոփոխությունը կարող է գալ միայն Կարապետյանի ուժի տեսքով։ Միակ այլընտրանքը այս պահին, ես դա չեմ ասում որպես ինչ-որ քաղաքական ուղերձի մաս, այլ ասում եմ իրականությունը, որը բոլորն են տեսնում, ով էլ ցանկություն չունի անգամ դա արձանագրել արդեն տեսնում է, փոփոխությունը գալու է Կարապետյանի ուժով։ Պարոն Կարապետյան, Ռուբեն Ռուբինյանին որևէ կերպ պատասխանելու եք, երեկ կրկին տեսանյութ էր հրապարակել, ինքն էլ իր հերթին էր գրազ գալիս, որ ամեն դեպքում դուք Սամվել Կարապետյանից բացի այլ ուժի եւս քվեարկելու եք, ինչպես կարձագանքեք։ Պարոն Ալեքսանյանը մեր արդեն արձագանքել է, մենք սպասում ենք, հուսով ենք, եւս մի չստացված խոստում չի լինի իրենց կողմից եւ մենք կտեսնենք մեր նորահայտ պետական այրերի ունեցվածքը մեր ժողովրդի կարիքները հոգալու ճանապարհին։ Շնորհակալ եմ։